Ղարաբաղը դարձել է մի վայր, որտեղ ոչինչ տեղի չի ունենում այս արտահայտությունը, հաճախ կարելի է լսել հատկապես տեղացի լրագրողներից։ Այստեղ չկա ներքաղաքական ակտիվություն, այստեղ դեռևս արդիական է միասնականության գաղափարը և խնդիրների մասին խոսելն էլ մեղք է, քանի որ Սարից այն կողմ թշնամի կա։ Հենց այս և այլ հարցերի շուրջ այսօր ես խոսել եմ քաղաքական գործիչ շարժում 88 կուսակցության նախագահ Էդուարդ Աղաբեկյանի հետ, ով 2004 թվականին լինելով ընդդիմության թեկնածու հաղթել է Ստեփանակերտի քաղաքապետի ընտրություններում։ Բարև ձեզ, պարոն Աղաբեկյան, ինչպես եք, ուր եք։ Վերջին մի քանի տարիներին քաղաքական ակտիվ կյանքից իմ, եթե կարելի ասպես ասենք, ինքնամեկուսացումը զուտ անձնական առավելիվս առողջության հետ կապված խնդիրների հետ այղել կապված, փառք Աստծո, հիմա ամեն ինչ հետևում է մնացել և երևի հենց այս հարցազրույցով իսկ կհայտարարեմ նորից վերադարձը քաղաքականություն։ 2004 թվականի ընտրությունների մասին շատ է խոսվել և դեռ շարունակում է խոսվել, քանի որ այն եզակի էր այն առումով, որ մայրաքաղաքի քաղաքապետ էր ընտրվել ընդդիմության թեկնածուն, չնայած իշխանությունները ջանք չէին խնայում իրենց թեկնածուին առաջ մղելու գործում։ Այս տարի էլ առաջադրեցիք ձեր թեկնածությունը Ստեփանակերտի քաղաքապետի ընտրություններում, սակայն այս անգամ հաղթեց իշխանության թեկնածում։ Դուք նաև զբաղեցրել եք վարչապետի խորհրդականի պաշտոնը և ընտրություններից առաջ որոշեցիք ազատվել զբաղեցրած պաշտոնից։ Եվ այժմ կարծեմ ոչինչով դեռ չեք զբաղվում, չնայած որ վերջին շրջանում հայաստանյան մամուլում հատկապես հաճախ է շրջանառվում ձեր անունը որպես առաջիկա նախագահական ընտրությունների հնարավոր թեկնածու։ Մտադիր եք արդյոք առաջադրվել նախագահական ընտրություններում։ Ընտրություններին մասնակցելու չմասնակցելու հարցը դեռևս վաղաժամ է, որտեղ նման հարցերի պատասխանները միայնակ որոշում չի կայացում միայնակ, դա համախոհների քննարկումների, քաղաքական ուժերի քննարկումների արդյունքում պետք է ամեն դեպքում հաշվում եմ վաղաժամ, համենայնդեպս այս պայադրությամբ նման մտադրություն չունեմ։ 2004 թվականի մասին, իրոք, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում առաջի գումարման խորհրդարանական ընտրությունների հետ կարելի է միայն այն համատել, համենայնդեպս հնարավոր է եղել բազում համախոհների հետ միասին ապահովել նորմալ մրցակցություն, թափանցիկություն, չնայած օրենսդրական դաշտը անկանել ապահովված չէր այդ պրոցեսների համար, ինչ-որ է անցած է, երանի թե հետ այսու էլ միշտ էլ Ղարաբաղում ցանկացած ընտրություն նման թափանցիկության պայմաններում ընդհանար, ինչ մնում է վերջին ընտրությունների քաղաքապետի, ես դեռևս քաղաքապետ աշխատելու վերջին տարիներին հայտարել էի, որ հետագա ընտրություններին չէի մասնակցի, նորից էլ զուտ առողջապահական առողջության խնդիրներով, և վերջին ընտրություններում քաղաքապետի առաջադրել էի թեկնածուությունս նորմալ մրցակցություն ապահովելու, համենայնդեպս հանրությանը այլընտրանքայինություն ապահովելու նպատակով, սակայն 2004-ի և 2011-ի տարբերությունում պարզում է, որ մենք նույնիսկ օրենսդրորեն ընտրական գործընթացներում հետաճ ունենք նաև դեմոկրատական ժողովրդավարացման ճանապարհից, խոսքս ամենից առաջ թեկնածուներին, բոլոր թեկնածուներին ընդհանրապես եթերից զրկելու մասինա, պետական հեռուստատեսության տարիներին, նույնիսկ Արցախի համար ամենադժնդակ տարիներին հեռուստաեթերը միշտ տրամադրվում էր, իսկ 2011-ին, պարզվում է, 2008 թվականին դեռևս կատարված փոփոխությամբ ընտրական օրենսգրքում թեկնածուները այլևս հեռուստաեթերի հնարավորություն չունեն։ Սա լուրջ հետընթաց քայլ է մեր հետագա ժողովրդավարացման
процессом, и вместо наман кайлере, наман горцела, кирпо бацарелу, наев бацарелу на патаков, и без наев этот трудный режим, монака канжал лурлинелов, ханручан базум, шертери, шерджанери, богокнерин, душговоцнерин, наев ворошелем. Амахамбел, Аминандибас, Галовка, Канцун, Амахпортел, Амахамбел, Мирна Мамбататурнерин, Амахохнерин, Чученаев, Текузев, Артахуртаранаган, Кавакакануджи, ну, Банакана Артен, Ворпес, Димучун, Димучан, Диркерец. Галов Евас нахага канутрюционерин, а сенгур хаминан депес иммас нактюн хертакан нахага канутрюционерин линелюя ете энергия горжок нахага рачадри хаминан депес воч горжок нахага ете кнатзуи кохкин. Нахага канутрюционерин тамену микани амисте менацел ев Карабахом ну низ неркулиса ин хосаксусун нерелчика. Инче картун инче Карабахом асастичан пассив неркалакан кянкам. Савалия, мишкан текнатун нер, мишкан гавапар нерешат, сангатсатун трутун нерем, мишкан авиллав, канивор мистер кнаргум нерем, картек нери бахом нерис кайлия. Унтрел хакадрел, хамадрел, рационали ворошман чана парин. Савалия. Вор отписина неркаемос идявичака, да арнавазе, ну низкий еркри варканиши имиджи насенчи, а мы нам депос хосум, виск вагаселов вис негативным, вис дзернамухем ягелартен шажумутанасунут кагакан кусакцан, ну айспесасинг Казмакерпчакан Харцеров, Ваге Энцайтарамовор, Казмакерпел, Айнайте, Ворошун Каяцнер. Карабахум мандимуцун хаскатуцан бацакайцун хастрецнеран, вор Freedom House Иравапаштпан Казмакерпуцун нартен еркор тарине Карабаха гнаатуме ворпес вачазат еркир. Ишеснен вор тарине шарунак Карабаха дасумер масан базат еркор нери шаркум. Айнвор има мандимуцун чка, да наев Ինչ-որ չափով ձեր մեղքն է, որովհետև տարիներ առաջ հենց դուք և ձեր կուսակցությունն էիք ապահովում, այսպես ասած Ղարաբաղի անընդդիմությունը, կարելի է ենթադրել, որ այժմ համամիտ եք ներկայիս իշխանությունների վարած քաղաքականության հետ։ Համամիտ, որ լինեի, որպես այլ ընտրանք տեխնատությունը չէի առաջադրի, իհարկե ես ևս համամիտ չեմ վարվող քաղաքականության բազում Երևույթների հետ, սկսած տնտեսական հարցերից, միջև սոցիալ տնտեսական, ժողովրդագրական ցուցանիշներ, քաղաքացիական հասարակության կայացում, ժողովրդավարացման պրոցեսներ և այլն և այլն։ Ամեն ինչ չի, ես ընդհանրապես միշտ ինձ միշտ էլ դասել եմ, եթե ընդդիմություն եղել եմ ընդդիմության շարքերում, այո, բայց կառուցողական ասել քննադատել առաջարկելով այլ ընտրանքային տարբերակներ, բայց երևի թե մեղավորը մենակ ես չեմ ընդդիմության բացակայության, երևի նաև պայմանները սոցիալ տնտեսական կա ընդհանրապես գոյությունի քաղաքագիտության մեջ նաև մի պոստուլատ, աքսիոմա, որ համախառ ներքին արդյունքը մերկ շնչի աշով, առնվազն պետք է լինի ին թվից մոտ օրապես 3000-ից ավելի դոլարին հավասարազուր ավելի, որպեսզի մարդիկ հնարավորություն ունենան նաև ոչ սոցիալական, ոչ ստամոքսի հարց ուտելու, այլ զբաղվել արդեն համընդհանուր հանրային կյանքի խնդիրներով։ Երևի կփորձենք որևէ զանգվածային լրատվական դաշտում նաև մեր ներկայությունը ապահովելով, փորձելով համենայն դեպս այլակարծություն, այլ ամբիոն, տրիբունա, ոնց կարելի ասել, ներկայացնելու նաև հանրապետությունում տեղի ունեցող գործընթացները։ Երկրորդ կարծիք, երրորդ կարծիքի առկայությունը հենց կստիպի պետության ընդհանուր դիմադրողականության, մարտունակության, իմունիտետի, եթե կուզեք,
ասենք բարձրացման, ես ինքս ինձ դասում եմ այն մարդկանց շարքը, որոնք հաշվում են, որ պատերազմից հեռացնող մեզ ցանկացած օր միանայում մոտեցնում է հաջորդ պատերազմին, Աստված մի հարասցի այդ օրը գա, բայց եթե լինի այդ X օրը, X պահը, դա արդեն լինելու է ոչ թե բանակների պատերազմը, լինելու է ժողովրդների պահը, ոչ թե պետության պատերազմը, նաև ժողովրդների, գաղափարների, հոգեկերտվածների պատերազմ, հետևաբես եւ ամենից, ամեն ինչում, ամեն ցանկացած քայլի անկյունակ, որպես անկյունակար պետք է դիտել հենց այդ տեսանկյունից, ընդհանուր պետության, մարտունակության, դիմադրողականության, համախմբվածության անշեղ աճ։ Պարոն Աղաբեկյան, մի տեսակ շատ անսովոր է դարձել, երբ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացից Ղարաբաղում է խոսում, ավելի սովորական է, երբ Ղարաբաղի մասին դրսից են խոսում և ոչ Ղարաբաղում։ Չեմ կարող ձեզ չհարցնել Ղարաբաղյան հակամարտության բանակցային փուլից և դրա շուրջ ծավալվող գործընթացներից, վերջերս էլ գիտեք Հայաստանի և Ադրբեջանի նախագահները հանդիպեցին ու որոշեցին արագացնել համաձայնության գործընթացը, որքանով է ձեր կարծիքով համահունչ Հայաստանի վարած քաղաքականությունը բանակցային գործընթացում Ղարաբաղի ժողովրդի դիրքորոշման հետ։ Այն, որ բանակցային գործընթացը բոլորն էլ սիրում են կրկնել, կարծես թե արդեն մարզանքա լեզվի, որ խեղված ֆորմատով է իրականացնում, դա փաստ է, ցավալի փաստ, ըստ իս հենց անմիջապես բանակցության նախագահների, Հայաստանի և Ադրբեջանի նախագահների նախավերջին հանդիպումները, եթե պայմանավորվածություններ ձեռք բերված պայմանավորվածություններից հետո Ադրբեջանը նորից ներկայացնում ոչ թե մեկ, ոչ թե երկու, այլ միանգամից 10 առաջարկ, սա նշանակում է, որ ինչ-որ բան, ինչ-որ տեղ առնվազն իր տեղում չի։ Ղարաբաղի շահերը պետք է ներկայացնի Ղարաբաղը, Ղարաբաղյան պետությունը, Ղարաբաղյան պետության ընտրված, լեգիտիմ ընտրված նախագահը, իսկ Հայաստանը կարող է ընդամենը լինել երաշխավորը, ինչքան շուտ ձևաչափը ուղղել, անկան երևի արդյունքները ակնառու կլինեն։ Սովորաբար նաև որպես հակապաստար բերում է, որ գա մի պահ, ամեն ինչ տեղակը պայունադրվա Ղարաբաղցիներին, նման բան չի լինում։ Ինչպես եք պատկերացնում, ինչպես ուղղել խեղված ձևաչափը, ինչպես Ղարաբաղը դարձնել կողմ, այսինքն դարձնել սուբյեկտ, այլ ոչ թե օբյեկտ, չէ՞ որ դա մեր որոշելի խնդիրը չէ, ոչ էլ Հայաստանի։ Ղարաբաղյան պետության կայացմամբ ժողովրդավարական պրոցեսներ, քաղաքացիական հասարակություն, չգիտեմ, մնացած հարցերի կայացմամբ ամեն ինչ ըստիս կարծում եմ իրենց տրամաբանական տեղ կընկնեն։ Եթե որպես պետություն Ղարաբաղյան աշխարհը զգա ամենան դեպս, մեզ թվում է, որ աշխարհում տեղակ չեն մեր մոտ իր տեղի ունեցող գործընթացներից, մեծ հաշվով աշխարհը կճանաչի, չի ճանաչի, եթե ղարաբաղցի քաղաքացին իրեն լի իրավ տերն է զգում, ապրում է արժանապատիվ կյանքում, պետությունը ինքնաբավ է, այս դեպքում արդեն աշխարհի խնդիրն արդեն։ Իսկ հիմա ինչպես է գնահատում այն պետության զարգացվածության աստիճանը։ 20-ամյա տարիների հեռվից ռետրոսպեկտիվ հետ նայելուց հնարավոր ձեռքբերումների և բացթողումների վիհը։ Ցավոք այս վիհը խոսքի կարճ, խոսքի ու գործի տարբերությունը ակնհայտ իօգուտ պետական կառույցների չի խոսում։ Սա պարզապես սեփական ժողովրդի հանդեպ ոչ հարգալից վերաբերմունքի նշան է։ Շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար, տեսություն։ Հիշեցնեմ, որ Ազատություն ռադիոկայանի եթերում ես զրուցում էի Ղարաբաղցի քաղաքական գործիչ Էդուարդ Աղաբեկյանի հետ։